Հանուն հոր եւ օրդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Օրդնյալ լինի մեր Տեր Աստվածը դարձյալ մեկտեղ հավաքվելու համար սիրելիներ եւ ամեն անգամ վապես Տիրոջ ոսկից պետք է ընթերցենք։ Այսօր մի նյութի մասին պիտի խոսեմ, որ այս վերջի այս մեկ ամսվա ընթացքում մի քանի ամիսները ինչ մտորում եմ այս նյութի մասին եւ այդպես ուզում եմ այսօր միասին բաժնեցենք այս խոսքը։ Պետք է կարդանք Մատթեոսի ավետարան 22-րդ գլուխ 15-ից մինչև 22-րդ տները։ Հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով ամեն։ Այն ժամանակ հարիսեցիները խորհուրդ արեցին, որպեսի որոգայթ լարեն խոսքով։ Իրենց աշակերտները Հերոդեսյանների հետ մեկտեղ ուղարկեցին նրան ու ասացին. «Վարդապետ, գիտենք, թե ճշմարտախոս ես, ճշմարտությամբ Աստծո ճամփան ես սովորեցնում, ու մարդու համար հոգդ չէ, քանի որ մարդկանց երեսպաշտություն չես անում. Ուստի մեզ ասա, քեզի ինչպես կերևնա, պետք է կայսրին տուր կտար, թե ոչ»։ Հիսուսը, իմանալով նրանց խորամանկությունը, ասեց. «Ինչու եք ինձ փորձում, կեղծավորներ, ցույց տվեք ինձ տրվելիք դրամը»։ Նրանք դահեկանը բերեցին իրեն, հարցրեց նրանց. «Որո՞ն է այս պատկերը ու գիրը»։ Ասացին նրան. «Կայսրինը»։ Այն ժամանակ ասեց նրանց. «Ուրեմն, ինչ որ կայսրինն է, կայսրին տվեք, եւ ինչ որ Աստծուն է, Աստուն տվեք»։ Երբ լսեցին, զարմացան ու թողեցին զանիկա ու գնացին։ Ամեն։ Հետաքրքիր է, որ կարդում ենք նույն հատվածը Ղուկասի ավետարանի մեջ, սկսում է հետևյալ ձևով, ասում է. «Հետո հարմար ժամանակին սպասելով ուղարկեցին մի քանի խաբեբա մարդիկ»։ Գիտեք, որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ էր, մենք միշտ պետք է հիշենք, որ մեր շրջապատի մեջ մարդիկ կան, սպասում են հարմար պահի, որ մեզ փորձեն, սպասում են հարմար պահի, որ մեզ կործանեն, ուրախանան մեր ընկնելով։ Գիտեք, երբ որ մարդը տեսնում է մեկին, ով որ ձգտում է սրբությամբ ապրի, ով որ ձգտում է այս կյանքի մեջ ճիշտ ապրի, կարծես թե իրանց նախանձը գրգռվում է, այս մարդիկ վատ են ասում իրանց մեղավոր սխալ գործերից, այդ մարդկանց ներկայությամբ, այդ մարդկանց վարվեցողությունից ազդվում են։ Հիսուս Քրիստոս այս մարդկանցից մեկն էր, սիրելիներ։ Եվ այս փարիսեցիները, այս շրջապատող մարդիկ ամեն կողմից նայում էին Հիսուսին եւ չէին կարողանում մի հատ թերություն Հիսուսի վրա գտնել։ Եվ Հիսուսի ապրածը, Հիսուսի խոսածը մարդկանց սրտերն էր փոխում, սիրելիներ, մարդկանց կյանքերն էր փոխվում։ Հսկա բազմություն հրեաներից միանում էին Հիսուս Քրիստոսին, եւ այս բանը անհանգստացնում էր փարիսեցիներին, անհանգստացնում էր կառավարությանը, այդ ժամանակվա, այսպես ասած, հոգևոր դասին նաև, հա, պետական այրերին։ Եվ այս հանդիմանությունից սրանք առիթ էին ման գալիս, որ հանդիպեին Հիսուսին եւ եւս մեկ անգամ փորձեն Հիսուսին գցել ծուղակի մեջ։ Գիտեք, սրանք հակառակ բաներ են՝ կրոնավորությունը եւ պետականություն, պետական այս աշխատողները, քաղաքական գործիչները, բայց տեսնում ենք Հիսուսին փորձելու համար, կարդում ենք, ասում է. Փարիսեցիները խորհուրդ արեցին, որպեսի որոգայթ լարեն խոսքով, իրենց աշակերտները Հերոդեսյանների հետ մեկտեղ ուղարկեցին նրան ասելով։ Նայեք, ուրեմն փարիսեցիների աշակերտները, կրոնավորության ներկայացուցիչները տեսնում ենք, եւ քաղաքական այս գործիչները համախմբում են, գնում են Հիսուսի դեմ։ Ինչ սոսկալի բան, սիրելիներ, մինչ այդ իրար հակառակ եղող բաներ, բայց չգիտես ինչի միաբանվել են, որպեսի Հիսուսին ուզենան բռնացնել այս բանի մեջ։ Գիտեք, մեր կյանքում էլ շատ մարդիկ թունավոր հարցեր են տալիս, թունավոր հարցեր, կեղծավոր հարցեր, մարդիկ կան, գիտեն ինչն է ճիշտ, որն է ճիշտ, բայց հատուկ մոտենում են և սխալ ձևերով, ենթատեքստերով երբեմն հարցեր են ուղում մեզ, որպեսի մեզ բռնացնեն։
Եվ տեսնում ենք, թե ինչ են ասում Հիսուսին, սիրելիներ. Վարդապետ, գիտենք, թե ճշմարտախոս ես, եւ ճշմարտությամբ Աստծո ճամփան ես սովորեցնում. Մարդու համար հոգը չէ, որովհետեւ մարդուն երեսպաշտություն չես անում. Ուրեմն տեսեք, հերիք չէ եկել են Հիսուսի մոտ, եւ հետաքրքիր ձեւի բաներ են ասում Հիսուսի մասին. Մի քանի բան, նա ասում են, որ Հիսուսը վարդապետ է, տեսեք, վարդապետ. Երկրորդ, ասում են, որ դու ճշմարտությունն ես խոսում. Հիսուսը ճշմարտությունն էր ապրում եւ խոսում. Եվ ինչ էր անում? Ճշմարտությամբ Աստծո ճամփան էր սովորացնում. Ասում է, ոչ մի մարդ հոգը չի, դու երեսպաշտություն չես անում. Ուրեմն մենք, սիրելիներ, Հիսուս Քրիստոսից պետքա սովորենք այս կարևոր բանը. Մեր կյանքում ճշմարտությամբ նախ ապրենք. Երկրորդ, ճշմարտությամբ Աստծո խոսքը մեր կողքինների հետ բաժնեցենք. Երեսպաշտություն չանենք, չվախենանք մարդկանցից. Այսօր եկեղեցու մեջ, այսօր մեր մեջ, մեր ընտանիքներում ամենտեղ տեսնում ենք այս երեսպաշտությունը կործանում է թե մեզ եւ թե այն մարդկանց, ում որ մենք շրջապատվում ենք։ Մենք խաթր ենք անում շատ մարդկանց, մարդիկ լուրջ մեղքերի մեջ են քայլեր կատարում, մենք մարդուն չենք հանդիմանում, ասում ենք աման, չասեմ ինքն էլ իմ մեղքը չասի, ու այսպես ավերածություններ ալին։ Բայց Հիսուսը այսպես չէր սովորեցնում, սիրելիներ, ճշմարտությունն էր ասում։ Եվ ավելին, Հիսուսը, երբ որ կարդում ենք շատ տեղեր, ասում էր, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ։ Այսինքն դրանից ընկում էլ ճշմարտություն չկա։ Մեր կյանքերի մեջ մենք եկեք սովորենք Հիսուս Քրիստոսից, ճշմարտությունը ապրել, ճշմարտությամբ սովորեցնել և երեսպաշտություն չանելով, սիրելիներ։ Այսօր տեսեք, մեր կողքինները, մեր ազգականները, մեր երկրում ապրող մեր քաղաքացիները, ամեն մեկը մեկին երեսպաշտություն անելով ուզում է խափի, կործանի, ավերներ անի, հա, եւ այս մեղքը շատ լուրջ մեղք է մեր համար, եթե մենք էլ բռնված լինենք այս երեսպաշտությամբ, սիրելիներ։ Ճշմարտությունը չանեմ, խաթր անեմ, ասեմ, ես իմ ազգականն եմ, բարեկամն եմ, ոչինչ, իրան կարելի է, բայց այս մեկը օտար է, սպասի իրան ճիշտ ասեմ։ Ճշմարտությունը բոլորի համար պետք է նույնը լինի։ Չպետք է ես ասեմ, իմ երեխան է չարի քարել, դե ինքը իմ երեխան է, իրան կարելի է, բայց ուրիշի երեխային ես կարամ ասեմ, գիտես, արածը ճիշտ չի։ Սա երեսպաշտություն է, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ այս օտար մարդիկ Հիսուսի մասին այս խոսքերն են ասում։ Համ գիտեին, որ Հիսուսը ճշմարտությունն է ուսուցանում, սովորեցնում, ու իրանց կյանքը չէր փոխվում։ Հարց, բա որ գիտեք Հիսուսը ճիշտն է ասում, վարդապետ է, Աստծո խոսքը առանց սրելու է սովորեցնում, ասում, ինչի չեք ուզում ձեր կյանքը փոխեք։ Եվ մենք էլ ենք շատ անգամ այս մարդկանցից դառնում։ Մենք գիտենք, որ Աստված միշտ կա, ինքը Սուրբ է, ինքը ճշմարտությունն է, իր խոսքը հավիտենականն է, մենք մեր կյանքով ենք ապրել ու տեսել, որ դա բացահայտ ճիշտ է, բայց էլի մենք կեղծավոր ճանապարհներ ենք ման գալիս, էլի մենք շատ անգամ մեղքի մեջ ուզում ենք թավալ գանք, ուզում ենք շրջանցենք Աստծո խոսքը, չի լինի, Աստված մեր կեղծավորությունը տեսնում է։ Շարնակելով հետաքրքիր բան են ասում։ Ուստի մեզ ասա, մոտենում են Հիսուսին, հարց են ուղում. Քեզ ինչպես կերևնա, պետք է կայսրին տուրք տալ, թե ոչ։ Հիսուսին հարց են ուղում։ Ասա մեզ, ես չգիտեմ, իրանք շատ լավ գիտեին, պետք է տուրք տալ, թե ոչ կայսրին, հարկ տալ, թե ոչ, բայց ևս մեկ անգամ իրանք մոտեցել էին Հիսուսին, որ փորձեն բռնեն, ինչու, որ եթե Հիսուսը ասեր, պետ չի տալ, պետք է Աստծուն միայն տանք և այլն, կամ էլ հակառակը ասեմ, ոչ, կայսրին տանք, որ թշնամի հանեին, ասեն տես, հրեա է, կայսրի կող մնա բռնում, չգիտեմ ինչ, և ընգներ Հիսուսը ծուղակի մեջ։ Երբեմն մեզ էլ մարդիկ հարցեր են ուղում, և այս հարցերը շատ կեղծավոր հարցեր են, ենթատեքստով հարցեր են, ծուղակի մեջ գցող հարցեր են։ Մարդիկ այս հարցերը ուղում են ոչ թե պատասխան իմանալու համար, այլ ուղում են շատ անգամ, որ իրանց խիղճը հանգստացնեն, ինչ-որ բան մեզանից լսելով,
Շատ անգամ ոնց որ Հիսուսին այս հարցերը ուղում են, որ բռնացնեն իրան, ասեն, «Էդ չես բա հավատացել ես, ահա, տես, էս ինչ ես ասում»։ Վերջերս մի աղջիկ այդպես զանգարել էր եւ կնոջս ասում էր, «Սենց-սենց բան եմ արել, ճիշտ եմ արել, թե չէ»։ Եվ այս կինս ասել էր, «Դու չգիտես, որ նա ճիշտ է»։ Դու այդքան տարի լսել ես Աստծո խոսքը։ Հատուկ այդ թեմայի մասին գիտես ճշմարտությունը։ Դու քայլ ես արել, հիմա խիղճը իրան հանդիմանում է, եկի ասում է, «Հա, ճիշտ եմ արել, թե չէ»։ Որ մի հատ էլ մենք ասենք, «Հա, դե ի՞նչ արած, ճար չկա, ճիշտ ես արել»։ Որ ինքը իրան հանգիստ զգա։ Ամեն մարդ իր մեջից գիտի ճիշտը որն է։ Եվ եթե մենք խղճին հակառակ քայլ ենք անում, խղճին հակառակ բան ենք անում, սիրելիներ, սա արդեն մեր որոշելի հարցերն են։ Տեսնում ենք, որ Հիսուսին եկել բռնացնող հարց էին տալիս եւ փորձում էին տեսեք, ասելով, որ արդյոք ճիշտ է, որ կայսրին տուրք տանք, թե չտանք։ Այսօր մեր ժողովուրդը, մեր ազգը մի ծանր վիճակի մեջ է, այս հարկ տալը, պետությանը, ամեն ինչին։ Եվ նայեք, մենք այսօր ինչ ենք անում, սիրելիներ։ Այսօր օրինակ հոսանքը դու ծախսում ես, հա, եկել է ժամանակ, այդ վարձը պիտի վճարես։ Մարդիկ կան ինչ են անում, խաբում են, հոսանքը օգտագործում են, գողանում են, չգիտեմ, շրջանցում են, որ հարկը չտան, ես չանեն, են չանեն։ Է, հա, մենք սենց խաբելով ման ենք գալիս պետությանը եւ այլը։ Շատ մարդիկ այսօր իրան սխալ հաշվարկներով, սխալ քայլերով այսօր հայտնվել են ծանր իրավիճակների մեջ, տոկոսների տակ, էլ չգիտեմ, բանկերի տակ, համարյա չէ, տես տուն չկա, որ խոսես մարդը չասի, գիտես, ես ինչ բանի համար սենց բաներ են կարել։ Բայց մեծամասնությունը, սիրելիներ, որ խոսում ես այդ մարդկանց հետ, ոչ թե իրական կարիքն է ստիպել, որ մարդը այդ քայլին գնա, այլ շատ անգամ մեր չար ցանկությունը։ Ցանկանում եմ ես ինչ ունենամ, քայլ եմ անում, սկսում եմ մեծ բաներից բռնացնել եւ տեսնում եմ կործանվում եմ։ Ես ուզում եմ էսի ունենամ, հենց այս պահին, հենց այս վարկյանին, առանց հաշվի առնելու իմ կարողությունը, իմ հնարավորությունը կների, որ ես էս քայլը անեմ, հետո կարամ ես վերադարձնեմ, կարամ էս բանը անեմ։ Մենք առանց հաշիվ անելու գնում ենք, մտնում ենք էս բաների տակ եւ սկսում ենք ճկռել, սկսում ենք ծանր վիճակների մեջ հայտնվել։ Գիտեք, մի ծրագիր կար, եւ շատ մարդիկ էին օգտվել այս ծրագրից։ Մի օր այս ծրագրի ղեկավարները զանգարում, ասում են, «Եղբայր, ամսե ամիս դու պարտավորություն ես ստանձնել, որ պետք է այդ գումարը վերադարձնես»։ Ասում ա, «Մենք հոգևոր մարդիկ ենք, մենք մարնավոր բաներով, աշխարհիկ բաներով չենք զբաղվում»։ Եվ այս մարնավորիդ համար վերցնում ես, հետո հոգևոր ես իբր, հոգևոր բաներով ենք զբաղվում։ Դե որ հոգևոր ես, հաց էլ մի կեր, ոչ միայն հացով, այլ Աստծո խոսքով պետք է ապրի մարդը, դե այդպես ապրի, ինչի ես այդ բանը վերցնում ու հիմա ասենք շեղում, փոխում ճանապարհդ, որպեսզի չանես այդ քայլը։ Տեսեք, մարդիկ իրանց գցում են ծանր վիճակների մեջ։ Հիսուսը ասում է, «Տվեք ինձ այդ դրամը»։ Վերցնում ցույց է տալիս դրամը, ասում է, «Ո՞ն պատկերն է»։ Ասում է, «Կայսրի պատկերն ու կայսրի գինն է, գիրն է»։ Ասում է, «Դե ինչը որ կայսրինն է, տվեք կայսրին, ինչը որ Աստծուն է, տվեք Աստծուն»։ Այսօր որպես սիրելիներ, մենք այս երկրի, այս պետության քաղաքացիներ, մենք այս մեր պետականության մեջ, մեր երկրի մեջ տարբեր տեսակի հարկեր կան եւ այլն, մենք այս բանը հասկանալով օգտագործել ես, հոսանքը ծախսել ես, գումարը պետքա վճարես։ Շատ պարզ է, հա՞։ Ուրիշ հարցա, թանգա, էժանա, ինչա, սրա մասին չի խոսքը։ Դու օգտագործել ես, դու պարտավոր ես։ Ինչը որ կայսրինն է, այսօր ամեն մի հայ քաղաքացու, տղամարդու, հա, պարտ կնա, այսպես ասած, գնա ինչ անի, բանակում ծառայի, հա, իրա պարտ կտա իր հայրենիքին, իր ազգին, հա, ամեն մեկի պարտ կնա, չէ՞, նայ։ Տարբեր մենք պարտավորվածություններ ունենք որպես քաղաքացի մեր երկրի մեջ։ Մենք այսօր մեր կյանքը դնում ենք այս պետության մեջ, աշխատում ենք, հոգնում ենք, տկնում ենք, ամեն ձևի գործեր անում ենք։ Ես հիշում եմ տարիքով մեր մեծերը
մեր տատին, պապին, որ կային այդպես սահքյանք հետ կոմունիզմի ժամանակ աշխատել էին, աշխատել, հիվանդացել էին, ինչա երկու հատ քնձռոտ նկար պիտի դնեին այդ պատվոտախտակին, հայտարարեն, որ այս մարդը սոցիալիստական աշխատողա, չգիտեմ ինչա, բայց այդ մարդը ինվալիդ, մեռած, սոված, սառավ, հա ինչ-որ բաների մեջ, ինչա այդ անվան համար։ Հեշտ չէի մոռանում, այդ գրքույկները էին տալիս, թե ինչ էին անում, մարդիկ սենց մի երկյուղացությամբ լեց էին պահում, նայի իմ ստաժը, այսքան բանը, կյանքը դրել էին մի բանի համար, բայց ինչի համար, որ դրել էին այդ արժանին իրանք հետ չէին ստացել։ Աստված ասում է, կայսրինը տվեք կայսրին։ Այսօր մենք աշխատում ենք, այսօր մենք գումար ենք վաստակում, ինչ-որ քայլեր ենք չէ անում այս պետության մեջ։ Բա ինչի մենք չենք ուզում կայսրինը կայսրին տալուց հետո, ինչի չենք ուզում Աստուծուն Աստուծուն տալ։ Շատերը մինչև վերջը մի գուցե կարան խափեն այս պետությանը, հարկերից խուսափեն, դատերից խուսափեն եւ այլը, մինչև իրաց մեռնելը։ Բայց ինչը որ մենք Աստուծուն չտանք, դատաստանի ժամանակ Աստված հաշիվա պահանջելու, ասում է, «Այս բանը դու պարտավոր ինձ տայիր, չես տվել»։ Ինչն է Աստծուն, որ մենք չենք տալիս։ Ոնց իմանանք, ինչն է Աստծունը, ու մենք չենք տալիս։ Շատ պարզ, Սուրբ գրքում գրված է, ինչն է Աստծունը։ Ասում է, սիրեք ձեր Տեր Աստծուն, ձեր ամբողջ սրտով, հոգով, մտքով, ամբողջ զորությամբ։ Մարդկա իր ամբողջ զորությամբ փողն է սիրում։ Մեկը իր պաշտոնը, կներեք, մեկը իր սիրածին, մեկը չգիտեմ ում։ Մենք ում պետքա սիրենք ամբողջ հոգով սրտով, մեր Տեր Աստծուն։ Եվ Աստված ուզում է, որ մեր սիրտը իրան պատկանի, մեր սիրտը իրանն է։ Այս աշխարհի մեջ ապրելով ինչեր ասես, լսենք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մենք հագուր չենք ստանում, մենք չենք բավարարում, սիրելիներ, դատարկություն է մեր հոգիների մեջ։ Հոգին, որ Աստված է դրել մեր մեջ, այդ հոգին իրան է պատկանում, եւ մենք այս երկրի մեջ պարտավոր ենք այդ հոգու համար էլ խնամք տանել։ Մենք մարմնավոր, մեր մարմնի համար աշխատում ենք, կերակրում ենք, մեզ հագցնում ենք, բուժում ենք, չգիտեմ, հանգստացնում ենք, բա ինչի այդքան հոգ չենք անում, չենք աշխատում, Աստծո հոգին, որ դրված է մեր մեջ, այդ հոգու համար էլ հոգս անենք։ Ինչի չենք ուզում, ինչը որ Աստուծուն է տանք Աստուծուն։ Մարդիկ կան, տեսեք, այսօր աշխատում են, բայց ընդհանրապես Աստուծուն չեն տալիս, ասում է, տվեք ինչ չէ ձեր գումարի տասանորդն է կամ ինչն է, պահում են իրան, ագահություն են անում, չեն ուզում տան, բայց Աստված ասում է, տվեք, որ տրվից ես։ Մենք այսօր Աստուծո չափ բաներ ենք գողանում, վայ մեզ, որ կգա ժամանակ եւ Աստված կասի, տուր տնտեսությանը հաշիվ ու մենք չկարողանանք սիրելիներ այս բանը անենք։ Ուրեմն Տերը թող մեզ իմաստություն տա, որ մենք հասկանանք այս կյանքի մեջ ինչպես պետք է ապրենք, չմոռանալով, որ ինչը Աստուծուն է տանք Աստուծուն։ Մեր օրվա մեջ, մեր ժամանակը, հսկա ժամանակը օգտագործում եմ իմ հաճույքների համար միգուցե, իմ աշխատանքի համար եւ այլն եւ այլն, բայց այդ ժամանակից ես բաժին չեմ տալիս Աստուծուն, ինչու՞։ Ինչու՞ չեմ ուզում առանձնանալ Տիրոջս այդ աղոթեմ։ Ամեն ինչ այս աչքերով նայում ենք, տեսնում ենք եւ այլն, բայց ինչի համար չենք ուզում ժամանակ տրամադրենք Աստծո խոսքը կարդանք։ Աստուծունը տանք Աստուծուն, Աստված իր սրտի խոսքն է մեզ տվել, մենք չենք ուզում Աստուծուն տանք, չենք ուզում այդ խոսքը կարդանք, որ մեր կյանքը փոխվի, էլի մեր օգուտի համար է Աստված արել։ Աստված ասում է՝ «Բարի քարեք ամենքին»։ Իր խոսքն է, իր պատվերն է։ Ասում է՝ «Ով այս երեխեքին, այս մեկին իմ անունով արեց, ինձ արեց»։ Դա Աստուծուն է, տանք իրան։ Ուզում եմ զուգահեռ ընթերցել մի համար, որ գտնվում է Հռոմեացիս թղթի մեջ, «Հնազանդություն իշխանություններին», 13-րդ գլուխ։ «Ամեն մարդ իր վրա եղած իշխանություններին թող հնազանդվի, որովհետև չկա իշխանություն, որ Աստուծ չլինի, եւ նրանք, որ կան, Աստուծ կարգված են»։ Ուրեմն, ով որ իշխանության դեմ կկանգնի, Աստծո հրամանի դեմ կկանգնի, եւ նրանք, որ դեմ կկանգնեն, անձերը դատապարտության կենթարկեն, որովհետև իշխանները բարիք գործողներին չեն վախեցնում, հապա չարը գործողներին,
Ուզում ես չվախենալ իշխանություններից, բարիք գործի ու նա գովություն պիտի ու նրանից գովություն պիտի ընդունես, որովհետև նա Աստծո սպասավորն է քեզի բարիի համար, բայց եթե չարիք գործես, վախեցիր, որովհետև դատարկ տեղը չի, որ մեշքին թուր է կապել, քանզի Աստծո սպասավորն է եւ վրեժխնդիր է բարկություն հասնելու նրա վրա, որ չարիք են գործում։ Հիմա շատ ծայրահեղ երբեմն մարդիկ կան, որ ավետարանի Աստծո խոսքը վերցնելու ասում են, հա գրված է անազանդվի իշխանություններից, այո գրված է, ինչը կայսրիննա տալիս են կայսրին, այո մենք պետք է հնազանդվենք այս իշխանություններին, ասում է չկա այդպես իշխանություն, որ Աստծոց կարգված չլինի, բայց ինչ իշխանության մասին է ասում սիրելիներ, ասում է այն իշխանությունը, այն իշխանություններին հնազանդվի, որ բարիք անողները պետք է չվախենան այդ իշխանություններից, որովհետև այդ տեսակ իշխանությունները չարիք անողներին են պատժում։ Բայց այսօր շատ անգամ մենք նայում ենք, ով որ ճիշտն է, ով որ բարիք է անում, այդ մարդն է անգնում հարվածի տակ, այդ մարդն է անգնում փորձանքների ու չար բաների մեջ։ Սա ինչ, սա նշանակում է, որ մենք չպիտի հնազանդվենք, հա, ենթադրենք, ես անհավատ մի հատ ղեկավար ունեմ, իմ տնորեն է, այսինչ, ես պետք է չհնազանդվեմ, ոչ, պետք է հնազանդվեմ։ Այնքան ժամանակ, քանի դեռ այդ մարդը իմ հավատքին չի կպնում, տիրոջ խոսքը իմ համար չի շեղում, ես պատրաստ եմ լսելու և կատարելու։ Բայց երբ որ հարցը գալիս ասում է իմ հավատքին, իմ Աստծուն, Աստծո խոսքը շեղելուն, ես ինչ է լինի, կտրականապես պետքա ոչ ասեմ, հրաժարվեմ, եթե պետք է լինի, այո, գործից դուրս եմ, ասեմ ստեսություն, ես իմ Աստծո հրամանին պիտի լսեմ, իմ Աստծո հրամանը պետք է անեմ։ Ուրեմն պետականությունը եկեք չխառնենք չար անձնավորությունների հետ։ Պետականությունը, մեր հայրենիքը, մեր երկիրը շատ քանչերի լավ օրենքներ ունի, սիրելիներ։ Եթե այս օրենքները ճիշտ մարդիկ կանային օգտագործեն, իրոք չարիքը կվերանար։ Բայց այս օրենքների հետևում կարծես թե թաքնվում են երբեմն մորթապաշտ մարդիկ, այսպես ասած, եւ սկսում են այդ պաշտոնը, չգիտեմ ինչը, չարաշահել, չար բաներ անելով։ Սա չի նշանակում, որ օրենքը սխալ է։ Ուրեմն մենք պետք է այս սարերությունների մեջ չընկնենք, սիրելիներ։ Աստված մեզ հնազանդության կոչ է անում, ոչ թե մեղքին, այլ իր խոսքին։ Եվ ցանկացած համակարգ, ինչը որ դեմ կլինի տիրոջ խոսքին, մենք պետք է հրաժարվենք, մենք պետք է զգուշանանք եւ պետք է ավելի տիրոջը լսենք, քան թե ուրիշ բաների եւ ուրիշ մարդկանց։ Ուրեմն տեսնում ենք, սիրելիներ, այսօրվա այս ժամանակների մեջ մենք պետք է շատ հավասարակշռված ապրենք։ Ինչը որ կայսրինն է, Հիսուսը ասում է՝ տվեք կայսրին։ Ինչը որ Աստծուն է, տվեք Աստծուն։ Մենք պետքա տեսնենք, որ մեր կյանքի մեջ, եթե բաներ ենք անում, մենք չենք տալիս այսօր Աստծուն, եկեք ուրեմն վաղը չպահանջենք Աստծուց, ինչի սենց, ինչի նենց, ինչի այնպես։ Շատ կարևոր է, սիրելիներ, մեր կյանքի մեջ մենք հնազանդվենք Տիրոջը, հնազանդվենք իր խոսքին, կարողանանք սրբությամբ ապրել, կարողանանք բոլոր պատվերները, պատվիրանները, հրամանները, ինչը Տերը ասում է իր խոսքի միջոցով, ամեն մեկս այս բանը սրբությամբ մեր կյանքի մեջ գործադրենք, որպեսի չհայտնվենք ծանր վիճակների մեջ։ Եվ որպես քրիստոնյա մենք այս բանը պետք է հիշենք, Աստված մեզ օգնում է, խոսքը մեզ զորություն է տալիս, որ եթե ես այս հանրապետության քաղաքացի եմ, լինեմ ավելի լավ քաղաքացի։ Քրիստոնեությունը ինձ օգնում է, եթե ես ընտանիքի հայր եմ, լինեմ ավելի լավ ընտանիքի հայր։ Եթե ես ուսանող եմ, քրիստոնեությունը ինձ օգնում է, որ ես լինեմ ավելի կարգապահ, ճիշտ ուսանող։ Ամենա լավ բաները, ինչը տիրոջ խոսքը ասում է, ընտանիքի մայր եմ, լինեմ ճիշտ ընտանիքի մայր, լավ հարևան, լավ քաղաքացի, լավ աշխատող, եւ այս բանը տիրոջ խոսքն է ինձ հրահանգում։ Ուրեմն մեր կարևոր մտածումը թող սա լինի, սիրելիներ, մենք տեսեք այս աշխարհի մեջ ամեն բաներով զբաղվում ենք, հարկերը տալիս ենք, չգիտեմ ինչեր ենք անում, մեր աշխարհի գործունեություններով զբաղվում ենք, լավ է, լավ է, աշխատելը շատ լավ է, բայց եկեք չմոռանանք Աստծուն, Աստծուն տանք,
Չմոռանանք օրվա մեջ խոնարհվել Տիրոջ առաջ, գնալ եկեղեցի, գնալ աղոթքի, Տիրոջ խոսքը կարդալ, այն ինչ որ Տերը մեզ սովորացնում ուսուցանում է, չմոռանանք, որ կանգնենք մարդկանց առջև և վկայենք, չէ՞ որ ինքը մեզ կանչել է իր թագավորության զավակներ, կանչել է մեզ որպես վկաներ, որ մենք այս աշխարհի մեջ որտեղ էլ որ լինենք, աղի և լույսի նման լինենք, սիրելիներ։ Այս ձևով է աշխարհը տեսնելու Քրիստոսին։ Աստուն Աստուն տալ նշանակում է երկյուղել Աստծուց։ Այսօր որ այս վախը չկա, մենք վախենում եմ ավելի շատ իմ աշխարհիկ տնօրենից, քան Աստծուց։ Վախենում եմ, որ ինքը ինձ գործից կանի, բայց չեմ վախում, որ Աստծո դատաստանը իմ գլխին կգա։ Մեղք եմ գործում, մեղքի մեջ հավատարիմ եմ մնում, չեմ վախենում, որ Աստծո դատաստանին կամ անեծքին եմ հանդիպելու։ Որ վախն է ապրեսնող։ Ասում եմ, մի վախեցեք այն նրանցից, ովքեր ձեր մարմինը կարան կործանեն, բայց հոգու վրա իշխանություն չունեն, բայց հոգին ու մարմին կործանող Աստվածը։ Մենք սխալ մարդկանցից ենք վախենում, սխալ բաներից ենք վախենում, փոխանակ վախենանք ճշմարիտ Աստծուց։ Երկյուղը կործրած այսօր նայեք իշխան մարդիկ կան, պետականության մեջ աշխատող այր կլինի, քաղաքացի կլինի, ով կլինի, բոլորիցը սկսած։ Մենք չենք վախում Աստծուց և դրա համար չարիքը շատանում է։ Եթե մենք վախենայինք Աստծուց, չարիքը չէ շատանա։ Ասում է Աստծո վախը իմաստության սկիզբն է։ Մենք իմաստուն կլինեինք, ճիշտ քայլեր կանեինք, եթե վախով քայլեինք այս ճանապարհը։ Ասում է ահով և դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Ահով և դողով։ Ոչ թե վախենամ, վայ այս ինչը կլինի, այն ինչը կլինի, այլ վախենամ, որ Տիրոջ խոսքը հանգարց ոտնատակ չտամ, վախենամ, որ Աստծո սիրտը չվիրավորեմ հանգարց, իմ չար խոսքերով, իմ արարքներով, իմ վարվեցողությամբ, սիրելիներ։ Եվ երբ որ Հիսուսը իրաց այս պատասխանն է տալիս, ասում է, ինչ որ կայսրինն է, տվեք կայսրին, այն ժամանակ ասացին, ուրեմն, այն, որ կայսրինն է, կայսրին տվեք, այն, որ Աստուն է, Աստուն տվեք։ Երբ լսեցին, զարմացան, թողեցին նրան ու գնացին։ Հիսուսի պատասխանը ոչ մեկի մտքով չէր անցնում։ Եվ Հիսուսը երբ որ իրենց ասեց, որ ինչը կայսրինն է, տվեք կայսրին, ինչը Աստուն է, տվեք Աստուն, մենք երբեք չպիտի հակադրենք։ Սրանք տարբեր բաներ են, սիրելիներ։ Աստված այսօր մեզ ընտանիք ա տվել, Աստված մեզ երեխաներ ա տվել, Աստված քեզ ազգականներ ա տվել, Աստված քեզ պետություն ա տվել, հա ամեն բան, դու ես երկրի որպես քաղաքացի եւ այլն ապրում ես։ Եվ ինչ որ քո պարտականությունն ա, դու պարտավոր ես այս երկրի մեջ, քո բնակարանի մեջ, քո ընտանիքի մեջ անես։ Բայց այդ պարտականություններով հանդերձ չմոռանանք, որ նաև մենք պարտական ենք Աստուծո Աստուն տալու, սիրելիներ։ Աստված է մեզ ստեղծել, ինքն է մեր հավիտենական հայրը, և ինքը կարիք ունի, որ ես ամեն օր իրա հետ հաղորդակցվեմ։ Եվ Աստված ուզում է, որ մենք այս բանը չմոռանանք, սիրելիներ։ Միշտ ուզում եմ այստեղից գնալուց այս հարցը մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ հնչի. ինչը Աստուն է, ես տամ Աստծուն, ինչը կայսրինն է, տամ կայսրին։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, սիրելիներ, որ մենք կարողանանք Աստծուն ապավինելով, Աստծո խոսքին հնազանդվելով, սիրելիներ, այս կյանքը ապրել։ Որովհետև գիտեք, ոնց որ քիչ առաջ մենք կարդացինք, տեսանք, Հիսուսը այս երկրի վրա խաղաղ հանդարտ կյանք չի ապրել։ Հիսուսին ամեն կողմից փորձությունների ենթարկեցին, տարբեր տեսակի մարդիկ ուզեցին Հիսուսին բռնացնել, սիրելիներ, բայց Հիսուսը կանգուն մնաց։ Եվ այն մարդիկ, ովքեր Հիսուսի անկումն էին փնտրում, իրանք կործանվեցին, իրանք հայտնվեցին ծանր վիճակների մեջ։ Ուրեմն եկեք մենք կանգնենք Աստծո կողքը, որովհետև Աստված միշտ ճշմարիտ է, միշտ, ամեն ժամանակներում։ ասում է Հիսուս նույնը երեկ, այսօր և հավիտյան։ Եվ Հիսուսը, ոնց որ ինքն էր Աստծո ճանապարհը ճշմարտությամբ սովորեցնում, այսօր մենք էլ կարիք ունենք դարձյալ մեր տներում, փողոցներում, ամենտեղ, որտեղ Տերը մեզ կանչել է ճշմարտությամբ Աստծո խոսքը մարդկանց աչքի առջև ապրենք։ Եվ ի վերջո, երես պաշտությունը, որը այսօր դարձյալ խոսեցինք,
այս բաներից զերծազատվենք սիրելիներ, որովհետև այս երես պաշտությունը մարդկանց հաճո լինելը, իմ ուզելով այս մեկին ավետարան պատմեմ, այս մեկին չպատմեմ, սրան կիսատ ասեմ, նրան լրիվ ասեմ, այս մեկին սիրում եմ, այն մեկին չեմ սիրում, սենց աչառություն անելով Հիսուսը չէր քարոզում։ Հիսուսը եկել էր եւ երկնային արքայության ավետարաններ քարոզում ամենքին եւ ասում էր փրկության ժամանակը հիմա է։ Ով որ կլսեր, ով որ կընդուներ, այդ մարդն էլ կյանք կունենար, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օրհնի մեզ իր անվան ու պարքի համար, ամեն։